Արգաժան պարոններ, ազգային ժողովի նախագաներ, հյուրեր, պատգամավորներ, Հայաստան Հանրապետության և Արցախյան Հանրապետության, ես էլ եմ փախստական, բայց այն փախստականներից, ով ուղիղ տեղափոխվել ենք Արցախ, այն ժամանակին մենք ասել ենք Լեռնային Ղարաբաղ, ես էլ փորձեմ իմ վատ հայրենով մի քիչ պատմեմ իմ փորձի մասին, ոնց վկա նաև Բաքուում, ինչ եմ տեսել, և հետագայի իմ աշխատանքը Արցախում։ Բաքուում մենք առաջինը, որ ինչ որ հիշում եմ, նաև որ նկատել ենք այն երիտասարդ ինչ-որ տղաներին, որը հետո ենք հասկացավ, որ դա խմբեր են եղել Սումգայիթյան այդ դեպքերից հետո, որը ես հիմա ասեմ, որ ես հաշվում եմ էլի ցեղասպանություն, մենք նկատել ենք, որ իրանք պնտրում են հայերին, իմ մեջ ես, իմ մոտ այդքանը կատարվել, իմ մեջ չեն հասկացել, որ ես հայում, մի քիչ սև եմ, չեն հասկացել, բայց արդեն այն դեպքերից հետո, որը տեղ ունեցավ նաև Բաքուում, որտեղ նաև համարյա այն ժամանակ հասկանալի է, մենք ասում ենք քանակության մասին, բայց Սումգայիթյան դեպքերից հետո Բաքվա հայերի կամաց-կամաց փորձել են դուրս գան Բաքուից։ Չհաշված անպայման ուզեցել եմ նաև վերադառնամ այն մոմենտի, որ Սումգայիթում, նաև Բաքուում այն կղզիները ինքնապաշտպանության եղել են, և մեկ-մեկ փորձում եմ դրա մասին էլի անդրադառնամ, որ ինքնապաշտպանությունը եղել է, եթե չէ իղե զոհերը ավելի շատ կլինեին մեր կողմից, մենք դա էլ նաև միջազգային կառուցվածքների պետք է դրա մասին էլ ասենք, հարգում են արդեն այն ազգին, որը կարող է պաշտպանվի, բայց իմաստ չի եղել երևի իրոք Բաքուում կազմակերպել այն լայն ինքնապաշտպանությունը, այդքանով կարողացել ենք, որ մեր շատերը դուրս եք եկել, բայց մեր ես մի քիչ շուտ հուլիսի 17-ին արդեն Ստեփանակերտում եղել, բայց մտել եմ Ղարաբաղ, հասել Ստեփանակերտ գյուղարակներով մի քանի օր մնացի Հադրութի շրջանում, որտեղ իրոք էլի տեսա երիտասարդ թուրքերին, որը արդեն դոլարագյուղում ասեմ, դոլանլարում, իրանք պնտրելիս են այն տները և անվանել են իրանց, մենք վթարել ենք նրանց ընդեղից, հետո արդեն հասել եմ Ստեփանակերտ, իմ ծնողներից փորձելով փոխեն իրանց բնակարանը, մի քիչ ուշացում եմ դեկտեմբերի 4-ին այն լարացուցիչ իգնատերներով եկան հասան Երևան, իրանց առաջարկել են տեղափոխեն այն երկրաշարժի գոտին, բայց հայրիկս ասավ, ես Ղարաբաղցի եմ, ես ուզում եմ անպայման վերադառնամ, և Հայաստանից ավելի քան 3 կալոն այսպես փախստականների խանլարի շրջանով, գետաշենով եկեն հասան Ղարաբաղ։ Ինչու է դրան անդրադառնում, նաև մեր այսպես ասած մեր բախտը, հայի բախտը, փրկվել են թուրքերից, երկրաշարժում տուժվել են, նաև թուրքերը միշտ նշում են, որ թուրքերը չեն զոհվել, չեն զոհվել դրա համար, որ իրանք տարահանվել են, և ավելի շատ խաղաղ պայմաններով իրանք դուրս եկեն, չեմ ուզում խորանալ առանձին դեպքերին, բայց նայած ինչ որ կատարվեց Բաքուում մեզ հետ, իրանք իրոք տարահանվել են Հայաստանից, մենք նշում ենք նաև, որ Բաքուում ապրել են ավելի քան 200,000 հայեր, պատկերացրեք, միջև 91 թիվը, Արցախ մտել են միջև 100,000 փախստական Ադրբեջանից, այն պահում, վեր մենք ասում ենք, մենք Բաքվա կամ Ադրբեջանը հայությունը ռուսախոս են, բայց մենք մանկրուտ չենք, մենք միշտ իմացել եք, որ մեր հայրենիքը Հայաստանն է, հետագայում կոնգրետ, որ իմ ծնողներս, ասենք հայրիկս Արցախցի է, և այդ մարդիկ միայն չեն տեղավորվել են փոքր հանրապետությունում, որ մենք միասին ենք եղբահպանել, և մենք միասին ենք հայտարարել և պահպանել, շատ փախստականներից զոհվել են, շատերը վիրավորվել են,
Նաև տվյալներ կան 1000 զոհվածների վրա Բաքվից հայերը ավելի շատ են եղել։ Եթե չի ստացվել լայնամասշտաբ պաշտպանությունը կազմակերպել ոնց էր 18-ին Բաքվում, մենք ինքնա պաշտպանվել ենք Արցախում, Ղարաբաղում։ Մոտորապես դրա մասին կարող եմ նշեմ, և ամենաշատը ես չեմ ուզում նոր վկանդները պատմեմ դեպքերի մասին, նախ դա ես պնդում եմ նա, որ հասարակական հիմունքներով մեկ միշտ ասել ենք, որ ցեղասպանությունը կատարել մեզ հետ։ Հիմա կարծեմ պահը եկավ, որ արդեն պետական մակարդակով այդ հարցը բարձրացնվի, և ոչ թե այդ բարի համար, որ այս շնորհիվ, այսպես ասած, այդ ցեղասպանության մենք կամաց-կամաց հայրենիքը կորցնում ենք։ Պետքա վերադարձ անենք մեր կորցրած հայրենիքը։